Այսօր արդեն անվիճելի է, որ ժամանակին հայկական հեռուստատեսության եթերում ցուցադրված ներկայացումները իրենց ծանրակշիռ դերն են ունեցել մեր ազգային նկարագրի ձևավորման գործում։ 80-ական թվականներին հեռուստաթատրոնն աչքի ընկավ թե խաղացանկի իր թեմատիկայով, թե ազգային գաղափարախոսությամբ և որ ամենակարևորն էր իր գեղարվեստական, գեղագիտական նոր ու հետաքրքիր դրսևորումներով։ Այդ տարիներին ստեղծվեցին էկրանային ինքնուրույն մեծակտավ շատ ներկայացումներ, դրանցից մեկն էլ Կարլեն Վարժապետյանի բեմադրությամբ Հրանտ Մաթևոսյանի «Չեզոք գոտի» ներկայացումն է։ «Չեզոք գոտին» դա Հրանտ Մաթևոսյանի միակ դրամատիկական գործն էր, որ գրեց։ Եվ նա երևի չէր գրի, եթե մեր կողմից առանցին առանձնահատուկ խնդրանք չլիներ նրան։ Եվ այդ խնդրանքը գալիս էր մեր նախագահից, որ մեր բոլոր միջոցառումների մասնակիցն էր, և գլխավոր ռեժիսորից, որ այն ժամանակ երիտասարդ Կարլեն Վարժապետյանն էր։ Առիթը եղավ այն, որ Կարլեն Վարժապետյանը բեմադրեց Մաթևոսյանի բոլորովին թատրոնի դրամատուրգիայի հետ կապ չունեցող մեծամոր հրապարակախոսական էսեն, և նա դրսևորեց էկրանի և թատրոնի այնքան գունեղ մտածելակերպ, կերպարային և բեմադրական լուծումների շատ գունեղ մտածելակերպ, որ պարզապես մենք էինք կապշել, իսկ հաճելիորեն զարմացել էր հեղինակը, որտեվ նա ևս չէր պատկերացնում, թե իր էսեն այդպիսի բեմական կենդանի արտահայտություն կստանա։ Եվ դա էր պատճառը, որ Հրանտը սիրով համաձայնեց մեզ համար գրել։ Իդեպ ասեմ, որ հեղինակները քիչ շատ հաջողված իրենց պեստերը մեզ չէին տալիս, թատրոնների են տալից, որովհետև թատրոններում յուրաքանչյուր ներկայացումից հետո նրանք տոկոսային ստանալիքներ ունեն, մեզ մոտ դա չկա։ Իսկ Հրանտի համաձայնելը, Հրանտը, որ ժամանակի մեր դասական արձակի լավագույն ներկայացուցիչն էր, մեծագույնը, որի մոտ ազգային մտածելակերպը շատ սուր էր, շատ ցավագին էր, շատ խորն էր, մեզ համար շատ շահեկան մի գործ ստեղծեց։ Հերթական անգամ այդ գործը Հրանտի գործն է, մի հատ կարդա։ Կարդացի և առաջի բանը, որ մյուս օրը եկա ասելու, ասի Կարլեն, ասի, սա ցենզուրան անցել է, ասեց, հա դե անցել է, որ արդեն ցրցամ ենք տվել, ասի, հա, բայց դես կարող անկնի Շահումյանի օրը, որովհետև դրանից մի քանի տարի առաջ Կարլեն բեմադրություն էր արել Շահումյան, հետո եկան Կենտկոմից, նստեցին, այն ժամանակ գաղափարական մասի ղեկավարը Կարլեն Դալլաքյան կար, դա էլ, և այնքան հեշտ, այնքան համոզելով, այնքան ուրիշ կերպ նրան հակառակվել է, չէր լինի ընդհանրապես կարգը, այնպես կրճատեցին, որ երկու մասանոց ներկայացումը դառա մի մաս, այսինքն ամբողջ նյութը մեջից հանեցին, և դառավ անիմաստ մի բան։ Ասի, տես, ես պատմություն չէ ասեց, գիտես ինչ կա, ես անգամ ես Պողոսյանի հետ խոսել եմ, Պողոսյան ասեց, ես ձեր մեջքին կկանգնեմ։ Իսկ Ստեփան Պողոսյան այնպես սասունցի մարդ էր, պինդ մարդ էր, հայրենասեր մարդ էր, և եթե ասում էր, անում էր։ Իհարկե Ստեփան Կարպիչի դերը նուրբ քաղաքագետի և գաղափարախոսության այդ նուրբ հարաբերությունները ճիշտ ղեկավարող մարդու գործունեության արդյունքում է, որ այնուամենայնիվ Կարլենի պես երիտասարդներ եկան հեռուստաթատրոն և առհասարակ կյանք։ Շատեր այստեղ հեռուստաֆիլմերի ստուդիայում եղան արժեքներ, Ստեփան Կարպիչի օրերին եղան դրանք, և արժանին պետք է տալ այդ մեծ գործչին։ 82 թվականի ամռանը արդեն մենք պիեսը ստացանք, իսկ Աշնանը արդեն Կարլենով ոգևորված տվեց անմիջապես իսկ Կարդացի, և անմիջապես մտածեց բեմականացնելու մասին, բայց մեկ էլ տեսնեմ կոտրված է տրամադրությունը, Կարլենի ինչ է պատահել, ինքներ շատ չախոս մարդ է, կարտես ակցանով պիտի նրա բերանից ծկեց բարերը, և բացատրեց, ես զարմացա, որ հեղինակը և բեմադրիչը այդքան ներդաշնակ լինելով գեղարվեստական մտածելակերպով, իրենց տեսլականով հանկարծ մի բանում բախվել են, և ոչ մի կերպ չեն ուզում զիջել մեկը մյուսին, պատկերացնում եք, հանկարծ կարող էր տապալվել գործը, հիմա չգիտեմ ինչ անեմ,
ասացի Կարլեն, ես կգնամ, ինձ շատ լավ են վերաբերվում գրողների միությունում, ինքան ինչ ժամանակ գրողների միության նախագահն էր, գնացի, տեսա շատ ծանր հիվանդ է Մաթևոսյանը, ստիպած եղավ տուն գնալ, մի խոսքով շատ նարդորեն տարա զրույց այն բանին, հանգեցրի այն խնդրանքին, որ եկեք դուք վստահեք բանին Կարլեն Վարժապետյանին և պարզապես ստեղծագործական ազատություն տվեք նրան, ինքը ասեց իհարկե, բայց պարզապես ես գրելիս անդադ պատկերացրել եմ Խորեն Աբրամյանին, իմ տեսլականում միայն նա է ճարտարապետի դերում, ասեց, բայց եթե ռեժիսորը ուրիշի է տեսնում, Սոս Սարգսյանն էր տեսնում, որտև Կարլենը մտածում էր Անի այդ ճարտարապետական մեր վեհությունը, այդ սյունաշարերը, ամբողջը, նախշազարդերը զուգակցել, համադրել ճարտարապետի կերպարի հետ, իսկ ճարտարապետի աչքերը, Սոս Սարգսյանի աչքերը, որ նմանը չունեն, հենց համընկնում էին այդ խոհական զգացումնային տեսլականին, որ Կարլեն ուներ։ Երբ որ առաջի ընթերցանությունը գնաց, պիեսը պետք է կարդային, հավաքվել էին բոլորը, դերասանական խումբը, ստեղծագործական ամբողջ խումբը այնտեղ էր և գեղխորհուրդներ, իսկ գեղխորհուրդը բավական լուրջ մարդկանցից էր կազմած, բարձր մտավորականներ էին, Մարատ Մարինոսյան, Մոնիկա Տեր-Պողոսյան, Մանուկ Մնացականյան, Հայկ Վարդանյան և շատ հետաքրքիր Կարեն Մանանդյան լուրջ մարդիկ էին գործից հասկացու։ Եվ հիմա Հրանտ Մաթևոսյանը կարդում է այդ պիեսը, մի քանի հոգի կարդացել են, մնացածը չգիտեմ, իսկ այնտեղ 50-ի չափ մարդ է հավաքված, Հրանտը կարդում է, կարդում է միատոն, ստորակետ, վերջակետ, միջակետ, ոչ չին բատ չկա, շեշտադրում, ոչ միատոն կարդում է, ես քանի որ ծանոթ էի արդեն գործին, մի քանի անգամ կարդացել էի, նայում եմ մարդկանց ռեակցիային, տեսնում եմ բոլորը շատ ուշադիր լսում են, կարդաց այդպես մի ժամ հետո հոգնեց, այն ժամանակ Անրանիկ Հարությունյանը դերասան պետքա դեր խաղար, հետո ինչ-որ պատճառներով չխաղաց այդ ներկայացման մեջ և Անրանիկ կողներ Հրանտն ասեց, Անրանիկ հոգնեցի, արդ մի քիչ էլ դու կարդա, հիմա Անրանիկն է կարդում, դերասան, ամեն ինչ տեղն է, շեշտադրությունը, ստորակետ, կետ, միջակետ, չգիտեմ, ամեն ինչ տեղն է, 5 րոպե հետո ես նայում եմ մարդկանց ոչ ոք չի լսում, տեքստը չի լսվում, չեն հասկանում մարդիկ, ճիշտ կարդում է, չեն հասկանում և Անդրանիկի ինքը հասկացավ դա ու 5 րոպե հետո պաուզա տվեց, նայեց, ասեց, Հրանտ, դու ես գրել, դու էլ կարդակ ու տեքստը, դեռ կար մի հատ շատ հետաքրքիր բան, Հրանտը նշանակություն չունի, որ սխալ էր կարդում, նա կարդում էր ըստ էության։ 3 տասնյակ մասնակիցների հետ նաստեց կծեց շատ հրաշալի մի ներկայացում, որտեղ նախորդ ներկայացումների համատությամբ շատ պարզ դասական արտահայտչաձև էր ընտրել, սիմվոլ, մետաֆոր, այդպիսի բաներ նա չէր օգտագործել, բայց փոխարենը շեշտել էր խորքով ազգային հանճարի մտածելակերպը, կարողությունը հայ ժողովրդի և այնտեղ սերնդի շարունակությունը, գոյատևության և հանճարի շարունակության գաղափարը, որ Հրանտը դրել էր ճարտարապետի, հետո մի շորական շինական, որ հրաշալի խաչքարեր է քանդակում Սիմոնի և Սիմոնի որդու, թորնիկ ենք կոչում, թորնիկի միջոցով, որը արդեն նոր ժամանակի երիտասարդ է և շատ ստապ, նա չի թողնի, որ իր ազգին որև է մեկը կարողանա կամահրանքի ենթարկել, արդեն սերնդի այդ գաղափարը Հրանտ Մաթևոսյան դրել էր, իսկ պարզ է այդ երկու ամեն ինչ հանգուցվում էր երկու խոշոր կենտրոնական կերպարների վրա, մեկը առարման առաջնորդը, որ ճարտարապետն էր, Սոս Սարգսյան, մյուսը հոգևոր առաջնորդը, որ վանահայրն էր, Կարեն Ջանեբեկյանի ծիծղուն, հետաքրքիր մեկնաբանությամբ։ Չեզ օգտվին մի հանճարը գործ է մտավորականների մասին, մի թորմոնյանն է չէ, մարդը մրջունի պես,
հետազոտում է անին, փորում է, գտնում է, բացահայտում է, ընկան նվիրյալ, ամեն զրկանք իր հետ, կիսասոված, կիսահակնված, մի զարմանալի երևույթ և բոլորը դերակատարները, ասենք Կարեն Ջարնբեկյանի փայլուն դերակատարում է այդտեղ, ես Կարենի շատ եմ սիրում, շատ բարձր եմ գնահատում։ Երբ որ Կարեն Վարժապետյանը դերը բերեց, ես կարդացի, տվեցի նախկին կնոջս, կարդաց, ասես չէ, դու այսքան տեքստ չես սովորի, հնարավոր չի, ես եղա, դարա ասի Կարեն ջան, ես չեմ կարա, չեմ կարայի վիճակի չեմ ես դա հաղթարել, թող ինձ հանգիստ։ Բայց չէ կարեն, ման մի խոսքով, եսքով, մենքով սկսեց ինձ համոզել, ասի չէ, կատեգորիկ չէ, որտեղ իսկապես ահավոր մեծ տեսարաններ, ահավոր մեծ տեքստեր, ես իմ ընդեղ լոբուտը հասել ա, ես իմ ինչ, է, ժողովուրդ, եկեք, ա, ու սենց մի եք համանալուկ, ասի չէ։ Անցավ մի ժամանակ, նորից եկավ, բերեց գիրքը եւ այդ տերտերի դեմք, ասեց ինչ քեզ նման, ոբշիմ Կարլենը ամեն ինչ արեց, խապեց ինձ եւ տարավ։ Տարավ եւ ես ընկան, շնորհակալ եմ իրանից, որ այսօր այդ դերով ես հանդես եմ գալիս, ես իմ արդեն շատ լակվոր թիվներ, դա երևի էլի 80-ական թվականներն էր։ Դա իմ լավագույն դերերից մեկն է հերոստատեսյան, որը որ Սոսի հետ մենք ստեղծեցինք և լավ բեմադրություն դարձավ։ Պիեսի վրա աշխատելը ինձ համար նկարահանվելը մեծագույն և ցավ էր, և ուրախություն, և հրճվանք, արվեստի հրճվանք։ Ես շատ շնորհակալ եմ Հրանտ Մատևոսյանին և շնորհակալ եմ Կարլեն Վարժապետյանին, որ այդ գործը բեմադրեց։ Դա ես համարում իմ լավագույն դերերից մեկը, այդպես պետք է համարի նաև Կարեն Ջարնբեկյանը։ Խոսքը նվիրվելու մասին է, մտավորականի պարտականության մասին է, խոսքային մասին է, թե այս ժողովրդին մենք ինչպես ենք ծառայում, և ծառայում ենք արդյոք։ Ես կուզենայի մի քիչ խոսել Կարլենի, ուրեմն, այնպիսի մի հատկության մասին, ինչպիսին դերասան սիրել և դերասանի հետ աշխատել կարողանալն է։ Դա ամեն մի ռեժիսորի չի տրված, դրա համար շատ դերասաններ, հիմնականում տաղանդավոր, շատ մեծ հաճույքով են Կարլենի հետ աշխատում, որտեղ տաղանդավոր ռեժիսորը միշտ ուզում է տաղանդավոր դերասանի հետ աշխատել, մի պարզ պատճառով, որպեսզի իր մտքերը կարողանան տեղ հասցնի։ Առաջինը հիշում եմ, թե ինչքան հրաշալի մարդ էր Կարլենը, ինչքան պարկեր, ինչքան կարգին, ինչպես ասում են, պարյադը չլի, այդ հենց եկոտ շատ տաղանդավոր մարդ էր և նվիրալ մարդ էր, հայենասեր մարդ էր, ամբագորգոր չեր, բան չեր, մեղմ ձայնուներ ինքը, այդպես շատ կրթված ինքը, բայց շատ խորը մարդ էր և այո ճիշտ են անում, որ հեռուստատեսային թատրոնի ազգային երանգները կապում են նրա հետ, այդպես է։ Կարլենը շատ զարմանալի ռեժիսոր էր, երևի դերասանների երազած ռեժիսորներից, որը լրության մեջ էր աշխատում, լրություն, որի մեջ կարող էր ծնվել իսկական արվեստը, իսկական որոնումը, որի մեջ կարող էր ըմբռնել անըմբռնելին։ Ես նրա ձայնը չեմ հիշում, գիտեք, ես փորձեցի հիշել նրա ձայնը և չհիշեցի, միայն ժպիտը և շատ ուշադիր աչքերը։ Կարլեն Վարժապետյանը յուրովի մոտեցում ցուցաբերեց դերասանի հանդեպ և հետո աշխատանքը ավարտելուց հետո հասկացար, որքան նուրբ էր նա, որքան կիրթ էր, որքան զգուշ էր դերասանի հետ։ Համենայն դեպս աշխատանքը, բավականին ծավալուն և բազմամարդ աշխատանքը շատ աննկատ անցավ, անձամբ ինձ համար, մանավանդ այնտեղ ես խոսում էի ոչ միայն հայերեն, նաև ռուսերեն, որտեղ մենք գալիս էինք Պետերբուրգից և այլ,
Անահիտ Թոփչյանի հետ էր հիմնականում մեր դիալոգները, և որքան զգուշ էր Կարլենը, որքան հավասարակշռված էին նրա նկատողությունները, մարդը պատրաստ էր անել ամեն ինչ դերասանին օգնելու համար, դա շատ հազվադեպ է պատահում։ Երբ որ նա կամերաները, բաները մոռացած, կարծես թե մոռացած, անշուշտ ուշադրության տակ էր այդ ամենը, նա աշխատում էր դերասանի հետ։ Արեն Ջանիբեկյանը այնտեղ լավ տեսարան կար, Հրանտը հոյակապ էր գրել այդ տեսարանը, երբ որ վարդապետը խոսում է ժողովրդի հետ և այդ չնչահավատ ժողովրդին, ինչ ասում է դուք չնչահավատն է, չգիտեմ ինչ, բայց վարունգից, բանից, չգիտեմ խղճից, բանից և այն, Կարենի շատ դուր էր գալիս այդ մոնոլոգը, բայց հիմա դա պետք է ասվում մասսայական տեսանի, մասովկայի հետ, ժողովրդի հետ է խոսում, 1, 2, 3, 4, 5, 5 դուբլ, բացարձակ, Կարենը շփոթվում է, ընդհատում է, ջղայնանում է, թզբե խփում է գետնին, չգիտեմ ինչ, Կարլենն ասաց, ինչ է եղել, ինչի՞ մեն։ Ասի, չգիտեմ, ասի, նայում այս ժողովրդին, սկզբից լավ է սկսում, հետո ինչ որ մի դեմք է գտնում, դրանից ներվային անում, հա, չգիտեմ, եւ հա, ասաց, հասկացա, լավ, ասաց, կամաց սուսուփուս մասովկան հանի։ Մասովկան հանեցինք պավիլյոնից, եկավ ասաց, Կարլեն ասաց, ինձ ու արշակին ո՞նց ես վերաբերվում, լավ եմ վերաբերվում, ո՞նց վերաբերվում։ Ասես դե հիմա ես որտեղ Կարենը մեկ էս կողմ էր խոսում, մեկ էս կողմ էլի ժողովուրդ։ Ասեց հիմա արշակը ստեղ կկանգնեմ, ես էստեղ կկանգնեմ, դու մեզ հետ խոսի։ Առաջի դուբլից ստացվեց։ Այն որ ասում է լոբուտը ծաղկել է, եկեք, այն որ ժողովրդին կանչում է, ասում է դիմացեք, ոչինչ լավ կլինի, վերջը լավ կլինի, այս շշմելու։ Եվ այդ վանականը գիտեք ինչներ, ինձ ոչ թե վանական էր, այսպես ասած, վե բարձրից, աստծո կողմից, այլ նորմալ, հասարակ, մի մարդ, որի հետ կարելի էր շփվել մարդկային լեզվով, հասարակ և հողեղեն էր ինքը, կարևորը, որ հողեղեն մարդ էր, ոչ թե վանական էր, այսպես ասած, դրածո։ Ռեժիսորը այն մարդն է, որը պետք է դերասանին այնքան ճիշտ բացի, այդ բանալին այնքան ճիշտ, այդտեղ բարկանալու հարց չկար, ասա ինչի չի ստացվում, պետք է հասկանաս, շատ արագ է հասկանում, ժամանակ չկա։ Մեր աշխատանքի բնույթի վատ կողմներ, ոչ ժամանակ չկա, եւ պետք է շատ արագ կողմնորոշվել։ Եւ փորձարու ռեժիսորը շատ արագ էլ այդ բանը կարողանում է անել, բայց պետք է դերասանին շատ լավ սիրես։ Այ սա Կարլենի լավագույն հատկություններից մեկն է, որտեղ նա շատ լավ ասում է, միշտ ասում է, հանդիսատեսը նայում է մարդուն, էկրանում նայում է մարդուն, իսկ մարդ դերասանն է տվյալ դեպքում, ուրեմն ինչ ֆոկուսներ էլ անեք, չանեք, միևնույն է, ինքը մարդուն է նայում, ուրեմն մարդու հետ պետք է աշխատել։ Ճարտարապետը Հրանտի ինձ համար հերոստատեսությունում խաղացած ամենասիրելի դերն է։ Շատ խորը երևույթ է, ես հիմա չեմ կարող բոլոր ամեն ինչ արտասանել, բայց եթե հիմա դուք նայեք, կտեսնեք ինչ մեծ գործ է և ինչ մեծ կերպար է ստեղծված, ինչ հրաշալի կերպար է ստեղծված։ Մենք այդ կերպարներին, այդ մարդկանց կարոտ ենք, ես տեսել եմ դրանց, ես դրանց հետ աշխատել եմ, Լևոն Քալանթար, հա, Գուլագյան, Վավիկ Վարդանյան, Տիգրան Շամիրխանյան, դրան բացառիկ ծնունդներ էին, բացառիկ երևույթներ էին, այդ շարքից էին դրանք, այդ կարգի բարձր մտավորականներ էին դրանք, չէ, իհարկե, քեզոմ գոտին ինձ համար բացառիկ, ճարտարապետի կերպը մի բացառիկ, Կարլեն Վարժապետյան ռեժիսորին ճանաչողները ասում են, որ Կարլենի մոտ 3 կարևոր առանձնահատկություն միաձույլ էին. հիմնավոր մասնագիտական կրթությունը, էկրանի գեղարվեստատեխնիկական հնարավորությունների իմացությունը և ազգային ընդգծված բնածին նկարագիրը։ Նա իր գործում նորարար էր, լավ էր հասկանում ռեժիսորի վճռական խոսքի արժեքը, բայց երբեք չէր պատկերացնում այդ խոսքն առանց դերասանի, նկարչի ու օպերատորի մտահղացումների ու լուծումների։
Ստեղծագործական պրոցեսում նա միշտ էլ սերտ համագործակցում էր թե հեղինակի և թե ամենակարևորը նկարչի և օպերատորի հետ։ Մի խումբ էինք իրար Ֆրունզի հետ, նկարչյան օպերատոր, ու նեզ լավ էր է, որ միասին երեքով որ նստում էինք, ամեն հարցերը հանգիստ լուծում էր, ոչ մեկս բան չեր, ըմբոս չեր, ոչ մեկը նեզ բան չեր, հանգիստ էր գնում էր զրծները։ Պայմանավորում էինք ինչ պտի արվի, ոնց պտի արվի, այդ մնացած արդեն ստուդիայում էինք անում։ Դեկորացիան պատրաստում էր բաներն, ուստի տեղադրելուց նոր ճշտումներ մտցնում էինք, այս կամ կամ ենքում էլ։ Չեզոք գոտի ներկայացման բեմադրող նկարիչն էր Գաստելո Գասպարյանը, ով ռեժիսորի համախոհը լինելով կարողացել էր ստեղծել ճարտարապետական, համապատասխան միջավայր և գեղանկարչական հետաքրքիր ձևավորման միջոցով օգնել հերոսներին բացահայտելու իրենց մարդկային նկարագիրը։ Դանախ ինձ հարազատ թեմա էր, ես շատ քանդված եկեղեցիներ ունեմ նկարած, վաղտեն միշտ էլ դա նկարել եմ, որ գիտենք դա դեպքում խնդիր չունեի։ Ինձ դժվարություն էներ, որ արտադրական ցեխում կարողանային այդ իրականացնել բան։ Միտեղ ստիպված էինք իսկական քար դնենք, որ այդ մուրճի ու քարի ձայնը լինի, դեկորը ամբողջ թե փայտից բան ծրած, բայց խաչքարի մի մասը դրինք իսկական քար, որտեղ ձայնը լավ գալիս էր, էլի։ Իսկ արդեն մյուս խորանները, պատերը, այնքան հարազատ էր, որ բան չունեի։ Կարլենել այդ հաշվով ինձ միշտ վստահում էր, բեմադրությունների ժամանակ մենք շատ քիչ էինք խոսում, ոնց որ աչքով իրար հասկանում ենք ինչ պիտի արվել։ Մենք միշտ այդպես պուլտին, երբ որ իրար կողքի նստած էինք լինում, եթե տեսարանը ստացվում էր, դրա մասին ասել պետք չէր, որովհետև բավական էր մի թեթև նայել Կարլենին, նրա ռեակցիան անմիջապես երևում էր, և ձեռքերը սկսում էր այսպես շփել, շփում էր ձեռքերը, ներքին ուրախություններ ապրում, ստացվում է տեսարանը։ Հարասարակ Արլենը շատ հետաքրքիր անձնավորություններ, շատ հարուստ, հետաքրքիր, որոնող միտք, ներքին ծրագիր ունեցող, իր կյանքը, իր ապրելը իր համար ծրագիր նկատող, ընդ որում ազգային արժեքներին ծառայացնելու ծրագիր նկատող արվեստագետ էր, և այդ տեսակետից թե ձգողական ուժ ուներ, թե կարողանում էր իր ասելիքը տեղացնել, բայց միայն ժամանակ այնպես էր, որ սիրում էր այս մարդուն, իր հետ մտերմանալը հեշտ էր, որովհետև նախ որ չափազանց ազնիվ էր, ազնվական մի շերտ կար իր մեջ, մի շատ նկատելի շերտ, ազնվական մաքուր մարդ էր, և հետո իր հոգսին հետ ապրող մարդուն չես կարող չհարգել, և հոգսն էլ, երբ որ այս կամ մաքուր է, ամիջապես միանում ես իրեն։ Իր տեսակը այդպիսին էր, որ մի քանի ուղություններից առաջ էր, ինքը իր ծրագրի ծառան էր, իր ծրագրի զինվորն էր։ Մենք դիտելու ենք Կարլեն Վարժապետյանի բեմադրությամբ Հրանտ Մաթևոսյանի «Չեզոք գոտի» ներկայացումը։ Մաղթում եմ հաճելի դիտում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կիրակի։ Չեզոք գոտին, գիտեք, մի ֆրասկա, որ ես երբեք չեմ մոռանում, միայն Հրանտը կարող էր գրել, ասում էր, մի կոսմոպոլիտի հետ վիճում է, ես մանրամասն չեմ կարող հիշել մեկը, ու պատասխանում են նրանով է, կարծեմ, չգիտեմ, Ջանեբեկյանն էր պատասխանողը, թե ես չեմ կա, ասում էր, մենք մի բուր մեր արյունը, պարսիկի, սելջուկի, մոնղոլի, քրդի, թուրքի արանքով բերել ենք, հասցրել ենք այս օրը, որ շախտանք, մի զարմանալի ցավոտ, մի զարմանալի խորը, անհանգստություն է Հրանտի կողմից։ Երբ մենք պատրաստում էինք այդ ներկայացումը, խոսքս Չեզոք գոտու մասին է Հրանտ Մաթևոսյանի, թերևս չէինք անդրադառնում
որքան կարևոր էր այդ նյութը, որքան բարձր որակ ուներ եւ իհարկե ես ցավում եմ, որ Հրանտ Մաթեոսյանը շատ քիչ դրամատիկ գործեր է գրել, այսինքն գործեր թատրոնի համար, թեև իր տերն են բեմականացրել ուրիշ գործեր, բայց այնուամենայնիվ դրամատուրգիայի մեջ, ինչպես փաստեց Չեզոք Գոտին, Հրանտ Մաթեոսյանը մնաց Հրանտ Մաթեոսյան, նման հայրենասեր, նման կարևոր գրական նյութեր ավելի քան անհրաժեշտ են։ Կարլինի սկզբանը ոչ այդ մեջը դրած էր ազգի ժողովրդի գաղափարել, ու ընդլա առաջին ներկայացումը, որ արեցինք հայգրերի ստեղծման մասին, դրանից եկավ մեր ծանոթությունը, ու դրանից ապել միջևերջ համետ աշխատեցինք դրած։ Ինչու օրինակ ուրիշ ռեժիսորները չէին անում այդ բանը, Կարլեն էր մենականում, հիմնականում այդ բանը, ուրիշները արվեստի մեջ էին, Կարլենը արվեստով կյանքի մեջ էր։ Այս ներկայացման մեջ զբաղված դերասանները ամուր թելերով կապված էին հեռուստաթատրոնի հետ եւ առանձնահատուկ էին վերաբերվում ռեժիսոր Կարլեն Վարժապետյանին։ Հավատում էին նրան, հասկանում եւ ընդունում նրա գեղարվեստական ընկալումները։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ ուրախությունից բոլոր իմ ոչ միայն թատրոնում, կինոյում իմ բոլոր առաջարկները ընդունվում էին, ռեժիսորները ընդունում էին։ Երևի նրանից էր, որ ես նախքան մի որևէ առաջարկություն անել, ինքս երկար խորհում էի, մտածում էի, թեթև ծանր ու թեթև էի անում, նոր, ես այդպեսի առիթ չեմ ունեցել, որ ինձ մերժեն, ասեն, ոչ, դա չի կա։ Եղել է, իհարկե, Կարենի հետ էլ շատ բան առաջարկել ենք, ես շատ բան առաջարկեմ, ընդունել է։ Եվ շատ լավ է արել, որովհետև լավ է ստացվել։ Չեզոք Գոտում Սոս Սարգսյանը, գլխավոր դերակատարներից մեկը, ճարտարապետ էր խաղում, այդպես մի անգամ դժգոհություն հայտնեց, որովհետև որպես կանոն առաջի դուբլը մեզ մոտ միշտ այնպես առաջի սիրոպես կուտ է գնում, դա այնպես փորձնական դուբլը։ Ասի գիտեք ինչ կա, առաջի նախր մեզ համար դուք առաջինում շատ լավ եք, իսկ ասես գիտես ինչ կա, ես շատ է պետք, սկզբից այնքան եմ լծվում մինչև նկարահանումը, որ դա տալիս է, հետո դատարկվում եմ, ես չեմ կարող բոլոր դուբլերը նույն ձևով, շկալյար չեմ էլի, արհեստավոր չեմ։ Երբ որ նկարանումը պրծավ, ես Կարլենի դժգոհությունից հայտնեցի, ասես են չին ես, ասի ճիշտ ասում, բա քեզ թվում ա Սոս Սարգսյանն ով ա, ինչ-որ գավառական դերասանը, մենք մեծ դերասանի ենք հրավիրել, այդ մարդուն պետք ա ամեն ինչ անենք, որ ինքը կարողանանք նրան նորմալ ցուցադրել, իսկ դուք այստեղ ասում եք տեխնիկա, լավ պատրաստվեք, ամեն ինչ հենց սկզբից պատրաստեք, որովհետև գիտեք, այս մարդը առաջի դուբլի ժամ, ուրեմն դա է իր հատկությունը, լավ պատրաստեք այդ ամեն ինչը։ Եվ սա նաև դաս էր, գիտեք ինչ կա, այդպես երիտասարդները նրա կողքին նաև սովորում էին այդ բաները։ Դերասանի աշխատանքը ընդհանրապես ծանր գործ է, դերասանը պետք է ֆիզիկապես շատ ուժեղ լինի, առանց դրա չի լինի մեծ դերասան, բացառվում է դիմացքում, հա, եւ ամենակարևորը մի քիչ նոր կունենալ գոնեա, հիմա ծանր աշխատանք է, պետք է հաղթարես, ծանր աշխատանք է, այդ կերպարը հատկապես դուք նայեք, տեսեք ինչ կերպ սիտուացիաների մեջ են գնում, ինչքան է խոսում, ինչքան է դառնանում, ինչքան է ուրախանում։ Ես աշխարհում շատ թատրոններում շատ բան եմ տեսել, էկրաններում նույնպես, բայց չեմ կարող երկրորդը գտնել այդտեղ մի հատվածի կողքին դնել, որը ճարտարապետի շողերին նկարելու տեսարանն է, շողերին նա նստեցնում է իբրև աստվածամայր, ասում է ինչով աստվածամայր չի, և նկարում է, և նկարելու ընթացքում նա պատմում է այն վարպետի մասին, որը տաճար է կառուցում, և որպեսզի դա անսասան և ամուր լինի,
իր սիրած կնոջը դնում է պատի մեջ և շարում։ Այդ երկար, բավական երկար հատվածը, որտեղ սուսը պատում է, հրաշք է ուղղակի և նկարում է և պատում է, թե ինչպես մաս-մաս ծածկվեց, ահա, արդեն գլուխը սուզվեց, և կադրում Անուշիկի դեմքն է շողերի, որ այսպես Մարգարիտի պես աչքերից գլորվում են կապլները։ Դա հրաշք տեսարան է իր հուզական խորությամբ, դրամատիշմով և բանաստեղծական խոյանքով։ Բացի գլխավոր դերակատարներից արժե առանձնացնել Վլադիմիր Քոչարյան, Սիմոն և Անուշ Սարգսյան շողեր Զույքին, որոնց կերտած կերպարները անչափ տիպական էին, ճշմարտացի և հողեղեն։ Վլադիմիր Քոչարյան արտիստը մնաց ոչ միայն մեր հայ բեմի կամ հեռուստաներկայացումների, մնաց նաև մեր ֆիլմերի մեջ, որովհետև Վովան շատ էր նկարահանվում ֆիլմերում և իրեն շատ էին սիրում որպես կինո արտիստ։ Վովայի մահվան և այդ արարողությունների օրերին մեր Յուրան Հարությունյան կոմպոզիտորը վերկացավ և ինչպես որ մահախոսական են ասում ամեն մարդ, այսպես ասաց, ասեց ես չեմ ցավում, ասեց, որ Վովա Քոչարյանը 38 տարեկանում մահացավ այդքան, որքան ես ցավում եմ, որ եկող սերունդները Վովա Քոչարյանի հետ չեն շփվելու, չեն նստելու իր կողքը, չեն լսելու իր մտքերը և չեն ունենալու Վովա Քոչարյանին որպես հայ երիտասարդ, որպես հայ մարդ իրենց ուղեցույց։ Վլադիմիր Քոչարյան դերասանի տեսակը իսկապես հոգեհարազատ էր Վարժապետյանին։ Դերասանին սիրով ռեժիսոր էր Կարլեն Վարժապետյանը, նա վստահում էր դերասանի ներքին զգացողությանը։ Կարլենը նախ սկսենք դրանից, որ նա շատ խորը տղա էր, նա երբ որ մի բան ասում էր, նա դա հիմնավորված էր ասում, ենպես չէր ասում, նա երբ ասում եմ էլ, երբ որ նա մոտեցավ ինձ և ես հրաժարվեցի մեկ, երկուս, երեք, արդեն նա կարողացավ ինձ, այսինքն նա ինքան զգայուն և կիրտ կարգին մարդ էր, որ չէ իր կարող արդեն հրաժարվել։ Եվ մենք նրա շուրջը ստեղծեցինք այդ մթնոլորտը և լավ դերասաններով, այնտեղ մասսայական տեսարաններում են շատ լավ դերասաններ, ռուսական թատրոնից էր, Յուրա Ամիրյանն էր, հրաշալի մի կերպար էր ստեղծել, այսինքն գիտեք ինչ, մի սենց բան կա, ռեժիսորի համար ամենակարևորը ճիշտ դերաբաշխումն է, 99%-ը հաղթանակի ու հաջողության դա ճիշտ դերաբաշխումն է։ Ճիշտ ասած, սկզբում ես այդ դերից հրաժարվեցի, ոչ թե որ չէի ուզում աշխատել, ոչ, Կարլենի հետ շատ հաճելի էր աշխատել, արդեն ասացի և պարզապես ընթերցեցի և տեսա, որ անելիք չունեմ այդտեղ, միայն ներկայությունը ինձ համար քիչ է արվեստում, բեմում, էկրանում, ասելիք պիտի ունենա իմ կերպարը, որպեսզի ինձ էլ հետաքրքրի, թե ինչի եմ անում, ինչ եմ ուզում ասել դրանով, բայց խորամանկությունս չանցավ, Կարլենը ասաց, որ ոչինչ կսպասեմ, ինչքան որ պետք է կսպասեմ, ներկայացումը ծալեց մի կողմ դրեց և համեստաբար համբերատար սպասեց։ Երբ որ ժամանակը արդեն եկավ և չէի կարող այլևս ձգձգել, ստիպված Կարլենին խոստովանեցի, որ կերպարից շատ գոհ չեմ, անելիք չկա, միայն ռեպլիկներ են, կերպար պետք է ստեղծենք ուրեմն միասին, թույլ տուր ինձ աշխատել և օգներ։ Ոչ մի ռեպլիկ չավելացրինք, ես որոշեցի մի ճակատագիր դնել այդ կնոջ կերպարի մեջ, մի կին, որը կյանքի բերումով աշխատել է, ծնվել է, կրթություն է ստացել Ռուսաստանում և առաջին անգամ պիտի գա Հայաստան, մեծ սպասումներով էր գալիս, շատ հուզված և հանկարծ հայտնաբերում է մի թշվար, դժվարությունների մեջ Հայաստան, գյուղ և ցնցվում է և կամաց-կամաց այդ շոկը անցնում է, այդ ցնցումը անցնում է և նա սկսում է գործնական արդեն և ավելի մեծ ազարտով, ավելի մեծ ջանքերով ուրեմն այդ իր ռեպլիկները ասել, որովհետև զարգացում ապրեց կերպարը, ստատիկ չէր, եկավ, նայեց, ասաց, ոչ, նա հոգեշտում եղավ, այդպես ասենք, երբ որ պրեմիերան եղավ,
Պատահաբար հանդիպեցի Հրանտ Մատևոսյանին կինոյի տանը։ Հրանտ Մատևոսյանը մոտեցավ անսպասելիորեն ինձ համար, ձեռքս համբուրեց, ծնկի իջավ եւ ասաց. Լսիր, այդ ի՞նչ ես արել, ես այդ նման բան չեմ գրել, այդ որտեղից հնարեցիր, ասացի ձեր դրամատուրգիայի շարունակողն եմ ես, շարունակեցինք, ուրեմն ինչի մասին է հիմա խոսքը, դերասանը պասիվ կատարող չէ, նա պիտի շարունակի և դրամատուրգի գործը, և ռեժիսորի գործը, այդ ամեն ինչը կուտակի և արտահայտի։ Կարլենը, ասեմ, որ հեռուստատատրոնի համար շատ կարևոր դերակատարում ուներ և նա այնպիսի մի հասկացություն բերեց հեռուստատատրոն, ինչպիսին մասովկան էր։ Մինչև նա էլ, մինչև Կարլենն էր, շատ ռեժիսորներ կային, որոնք աշխատել էին մասովկայի հետ և վատ չէին աշխատում, Գրիշոր Արզումանյան, Կիմ Արզումանյան, Օլգա Մելիք Վարդանեսյան ունեին բերմադրություններ այդպես, բայց Կարլենը բերեց ուրիշ բան, նա աշխատեց կոնկրետ հեռուստատեսային մասովկա հասկացության վրա, որտեղ արդեն ոչ թե այնպես մասսայական ինչ-որ գլուխներ էին կամ չգիտեմ անկապշան, այլ նա այդ նույն մասովկան կերպարանավորեց և այդ իմաստով սկսած Երկիր Նայիրից, այդ ես է Երկիր Նայիրի, Ռոմեո Ջուլիետ, Չեզոք Գոտին, այսպես այդ ընթացքը գնաց և դեռ շատ բան կար անելու, շատ բան կար անելու։ Հեռուստատատրոնի պատմության ընթացքում Չեզոք Գոտին առաջին ու միակ ներկայացումն էր, որի համար հատուկ երաժշտություն է գրվել։ Կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի երաժշտությունը ավելի է ընդգծում թե հեղինակի և թե ռեժիսորի ասելիքը։ Մենք Հրանտ Մատևոսյանի հետ իմ ընկերոջ, եթե ասեմ, Հրանտի հետ մտերիմ էինք տարիներ և մենք համատեղ աշխատանք ունեինք արդեն քանի առիթներով։ Եվ երբ որ Վարժապետյանի առաջարկը եղավ, մինչ այդ ես Մատևոսյանից ստացա պիեսը, կարդացի, դա իմ վրա շատ մեծ տպավորություն թողեց, գիտեք նախ և առաջ, որ թվում է թե իմ կարծիքով մեր դրամատուրգիան այդպիսի ազգային խնդիրների, այդպիսի խորքեր մաքուր իրավիճակների, մաքուր զգացողությունների, եւ ասում եմ այս մաքուր, այսինքն անխարթախ, ուղիղ դեպի հիմնակետը գնացող արծարծումներ մենք չենք ունեցել մանավանդ թատերագրության մեջ, և այդ տեսակետից սա իր հզոր ուժն էր պիեսի, մյուս կողմից, պիեսը կարող եմ ասել իր տեսակի մեջ անաղմուկների շարքին կարելի է դասել, դրա այնտեղ այս մեծ նյութերը, որոնց մասին խոսում է այստեղ, դրանք արտաքին ժեստերի տրվելու հաճույք բոլորովին չունեն Հրանտի ստեղծած վիեսում, դրանք զուսպ, համահավասար գրեթե թվում է թե տեղի չի ունենում այն ինչ որ կարող էր տեղի ունենում այս տեսակ մինյուտ արծարծելիս, այսինքն դա իրապես և մեծ ընդգրկումների և կամերային մի տեսակ էություն ունեցող ներկայացում էր, իմ վրա մեծ տպավորություն թողեց, և երբ եղավ նաև Վարժապետյանը պիտի անի սա, ես երջանիկ էի պետք է ասեմ, այսօրվա պես հիշում եմ այդ համատեղ աշխատանքի իմ ուրախությունը, և Մատևոսյանի հետ, և Վարժապետյանի հետ։ Այստեղ ռեժիսորն ու կոմպոզիտորը ձայնային անհամար հնարներ էին կիրառել, դրանով ստեղծել թե քնարական և թե դրամատիկ երաժշտական միջավայր, որի շնորհիվ ավելի ցայտուն էին դառնում դերակատարների ներքին զգացումներն ու ապրումները։ Երաժշտությունը այս բեմադրության մեջ երբեմն դառնում է կարծես զրույցի շարունակություն, լրացում չասվածը և լսելի դարձնում լրությունը, այնքան խոսում ու պատկերային են մեղեդի։ Սովորաբար մեկ մարդու, խորը մարդու այս ներքին մենախոսությունը, ներքին իր ապրածի շուրջ կենտրոնանալու կարողությունը մարդու
Թորոմանյանի ինձ համար անշուշտ թավջութակն էր, հսկա մի անուն, և ինչ լավ արեց Հրանտ Մաթևոսյանը, որ գրական թատերական ասպարեզ բերեց այսպիսի մի աներևակայելի մեծ կերպար, անուն։ Մանսուրյանը Տիգրանը ինձ համար հանճարեղ մարդ, շատ հետաքրքիր մարդ, այո իմ հերախոսի զանգեմ նրա ջերման կանուրջների մի հատվածն է, ամեն օր 100 անգամ, 1000 անգամ ինչքան զանգում են, ես ուրախանում եմ, շատ մեծ երևույթ է Տիգրան, շատ մեծ երևույթ է, և ես այնքան երջանիկ եմ, որ այդ ֆիլմերում, այդ ներկայացումներում նրա հետ աշխատել եմ, խորը ճշմարիտ պիեսի, խորքը մտած սցենարի, խորքը մտած ճշգրի, ոնց որ թե քեզ ալիք է, էլի, որ քեզ բարձացնում, երաժշտությունը ոնց որ քեզ բարձացնում, այդպիսի ինքը կոմպոզիտոր։ Եթերի հաջորդ օրը, նույն շնորհավորանքներ, չգիտեմ, քննադատություններ, մեկնաբանություններ, պրոֆեսիոնալ կարծ և այլն, հետո Կարլեն ասեց, դե հիմա գնանք քննադատների կարծիքը լսենք։ Իսկ ովքեր էին քննադատները? Դա Կոմայգին էր, Կոմայգում են ժամանակ, ես մեր լոնդոնյան Հայդ Պարկը, դա Կոմայգին էր, հավաքվում էին խմբերով մարդիկ, և մի քանի 100 մարդ կամ չգիտեմ մի քանի 1000, 5-10-20 հոգով կանգնում էին և տարբեր թեմաներից խոսնում էին, ինչից ասես, ֆուտբոլից սկսած, քաղաքականությունից վերջացած, երևի խորհրդային միությունում ավելի այդպիսի ազատ գոտի չկար, ոնց որ այդ Կոմայգին էր։ Մենք, քանի որ դե դերասան չենք, որ ճանաչենք, գնացինք, ման ենք գալիս և լսում ենք։ Այդ օրը կատարվել է շատ հետաքրքիր բան, ոչ մի ուրիշ բանի չէին խոսում, բոլորը խոսում էին չզոք գոտուց, այդպես շատ քիչ է լինում, որ ինչ-որ մի ներկայացում դառնա երևույթ, ժողովրդի համար դարձել էր երևույթ, և այնտեղ շատ լավ հիշում եմ, մի հատ ծերունի կար, այսպես Ադամախնձոր ուներ, գնում գալիս էր, նիհար ծերուներ էր, այսպես, և նա ասում էր, դրանց կբռնեն, բոլորին կբռնեն, կտեսնեք, բոլորին, և այնտեղ մեկ ասում, չէ դե այս ժամանակները չի բռնեն, չէ դու չես հասկանում, կբռնեն, բան, այսպես Կարլեն քթի տակ ծիծաղեց, ասեց, լսի, ասեց, մենք պետք է վախենանք, սա է մեր փոխարեն դողում, ասի երևի դրա մեջ Ստալինյան ժամանակի վախն է, ասեց, բայց ես էլ եմ ընդեղից, ինչի մեջ չկա, և ես հանկարծ հիշեցի, որ ախր Կարլենենք հայրենադարձ էինք 46 թվականին, և այդ հայրենադարձներին աքսորեցին Սիբիր, և Կարլենը իր փոքր քրոջ հետ ինքն էլ փոքր աքսորական էր դարձել։ Ես իհարկե գիտեմ, որ նա այն արվեստագետներից էր, որոնք գնում էին դեպի անհնարինը իրականացնելու ուղղությամբ, անհնարինը իրականացնելու, այնտեղ որտեղ գրեթե հնարավոր ավարտվում եմ և անհնարինն է սկսվում, այդ եզրագծին ինքը մշտապես եղավ իր աշխատանքների մեջ, և այսպիսով իհարկե եզակի արվեստագետ էր, մանավանդ հեռուստատեսային թատրոնում։ Իր այդ ազնական այդ բանը լավ մարդ լինել է, նենց բանով չէ, որ լավ մարդ է, լավ տա, իսկապես ինքը, մյուս չտեսա իրան բան, բարկացած բան, շատ ընեց, որտեղ ուղայց ման, իտե բարկանում էր, սախ ներս էր գծում ենք, երբեք մարդկանց մոտ ոչ մեկին ոչ մի բան չէր ասում, ինչ որ պետք էր հետո խոսեր կամ չէր լսում։ Ասացի Կարլենի մասին, որ նա իսկապես շատ մեծ մարդ էր իր էությամբ, ցավոք շուտ հեռացա, թե չէ նա մեկը մեկից լավ բեմադրություններ կարող էր անել։ Ցավոք սրտի նա շատ շուտ գնաց մեզանից, 42 տարի, դա ընդհանրապես տարիք չի ռեժիսորի համար, ռեժիսորի այսպես լավագույն տարիներն են սկսվում, և հանկարծ գնաց, և դա շատ
անհասկանալի մահ էր, անընկալելի իմ կողմից, եւ ընդհանրապես ես կարծում եմ բոլորի կողմից ան եւ առեղծված էին մահ էր։ Այն օրը, որ ինքը մահացավ, ես շատ մտերիմների հետ խորը ցավ ապրեցի, շատ խորը ցավ ապրեցի։ Հիշում եմ այսօրվապես այդ օրը, իրեն աճյունը դրված էր ռադիոյի նախամուտքի մեծ սրահում, եւ այնտեղ ամբողջ ներսն ու դուրսը իրեն նվիրված, իրեն արվեստը գնահատող մարդիկ էին։ Դա իսկապես մեծ արվեստագետի հավերժություն ուղարկելու մի արարողություն էր այդ օրը։ Նա իրապես լինելով ծայրահեղ մշակ իր տեսակի մեջ, անշուշտ նաև միաժամանակ առաջնորդ էր, իր գործի առաջնորդն էր, լիդեր, այսպես ասենք։ Այսպիսի մարդկանց համագործակցությամբ էր ստեղծվել ՉԶԳ գոտի ներկայացումը, որի բեմադրությունից անցել է 30 տարի։ Դիտենք ներկայացման երկրորդ մասը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կիրակի։